Դեկտեմբերի 9-ին Վանաձորի քաղաքապետարանի նիստերի դահլիճում տեղի ունեցավ 10 լավագույն մարզիկների ընտրությունը։ Նիստին մասնակցում էին բոլոր ֆեդերացիաների նախագահները, մարզիչներ եւ ԶԼՄ-ների ներկայացուցիչներ։ 10 լավագույն մարզիկների ընտրության կանոնակարգը դեռևս մշակվել է 6 տարի առաջ։ Եվ այժմ խնդիրներ են առաջացել տարիքային խմբերի հետ կապված։ Առաջարկվեց, որ 2012 թվականի ընտրության ժամանակ 10 լավագույն մարզիկների ընտրությունը անցկացվի նոր կանոնակարգով եւ մարզիկները ընտրվեն 3 տարիքային խմբերում՝ մեծահասակներ, երիտասարդներ եւ պատանիներ։ Երիտասարդների եւ մեծերի արդյունքները մեկ ցուցակով ենք նայում, ավականին այդպես է որոշել տարիներ առաջ։ Հիմա քանի որ մարզիչներ կան, որոնք ունեն երիտասարդ մարզիկներ, նրանք ասում են առանձնացրեք, մեծերին առանձին նայենք, երիտասարդներին առանձինը։ Կարելի է համաձայնվել նրանց տեսակետի հետ, բայց ես օրինակ երիտասարդների այդ տարիքային այդ փուլը համարում եմ նախապատրաստական շրջան մեծերի արդյունքներին մոտենալու համար։ Ու ես ինքս կողմնակից կլինեի, որ միասին նայենք, որտեղ հիմա երիտասարդներ կան 20 տարեկան օլիմպիական չեմպիոն առնում։ Ինչի նրան առանձին նայենք։ Սակայն մինչ այդ տարի 10 լավագույն մարզիկները ընտրվեցին 5 կանոնակարգով։ Մեծահասակ եւ երիտասարդ մարզիկների 23 անդամներից ընտրվեցին 10 լավագույն մարզիկներ։ Առաջին տեղում էր Սամվել Տեր-Սահակյանը շախմատի երիտասարդների աշխարհի առաջնությունում առաջին տեղը գրավելու համար։ Երկրորդ տարիքային խմբում առաջադրված 11 պատանի թեկնածուներից համապատասխան ընտրվեցին 3-ը։ Այսպիսով, առաջին տարիքային խմբում տարվա լավագույն մարզիկներն են Սամվել Տեր-Սահակյանը, Տիգրան Կիրակոսյանը, Գոր Հարությունյանը, Գագիկ Հարությունյանը, Գանե Բուլղադարյանը, Արթուր Բադալյանը, Էդգար Գևորգյանը, Ժիրայր Հովանիսյանը, Մաթևոս Սահակյանը եւ Արսեն Սարգսյանը։ Երկրորդ տարիքային խմբում լավագույն մարզիկներ են ճանաչվել համապատասխանաբար Արսեն Ղազարյանը, Հրայր Շահվերդյանը եւ Գագիկ Պապիկյանը։ Տարվա լավագույն մարզիչը ճանաչվել Արշակ Ռամազյանը։ Իսկ արդեն ընտրված 10 լավագույն մարզիկների մրցանակաբաշխությունը տեղի կունենա դեկտեմբերի 27-ին։ Մայնա Անդրեասյան, Արսեն Շահնազարյան, Միք հեռուստաընկերություն։